Dinamo Թբիլիսի ֆուտբոլի ակումբին ինոսմինդայի մասնաճյուղի պարապմունքներն ակտիվ հունի մեջ են։ Երեխաները սիրով են հաճախում մարզումներին ու նրանց հետ հարցազրույցում հասկացանք մի բան, որ բոլորի համար կարևոր է ֆուտբոլը, եւ իրենք ուզում են նմանվել իրենց մարզիչին։ Իմ դուրս ֆուտբոլը մանկությունից կար, ընկերներ ես շատ ունեմ։ Ես ուզում եի փոքրից դառնալ ֆուտբոլիստ։ Սպորտով եմ հիմա զբաղվում, առաջուտեն թենիս էի խաղում, հիմա էլ ֆուտբոլ, երկու սպորտն էլ խաղում եմ։ Շաբաթական 3 օրեն, արդեն 2-3 ամիս է կուկամ, ես արդեն սորվել եմ սախ ընկեր հովոյին սորվեցուցած անունները, եւ ես շատ եմ ուզում գալ նորից ֆուտբոլի։ Ես շատ եմ ուզում ֆուտբոլի գալ, որտեղ մանկուց երազել եմ ֆուտբոլիստ դառնալ։ Ես մի ամիս արդեն գալիս եմ ֆուտբոլի եւ արդեն սկսել եմ լավ խաղալ։ Ինձ շատ կարեւոր է ֆուտբոլը ինձ համար եւ ես ցանկանում եմ ֆուտբոլիստ դառնալ։ Ես ուզում եմ նվավել ընկեր Հովոյին, որովհետեւ ես շատ եմ սիրում ֆուտբոլ։ Եղանակային պայմաններն անգամ չեն կարող խոչընդոտ հանդիսանալ փոքրիկ ֆուտբոլիստների մարզումներին։ Մարզիչ Հովանես Մոսոյանը գոհունակությամբ խոսեց պարապմունքների մասին։ Փոփոխությունները նեգատելի են, տեղի քառացեն որ գուկային նու կային միշներն որ ասենք գալաձորվն են գիտեին խաղալ, տեղի կային որ ասենք շատ թույլ կխաղային։ Հիմա արդեն համայրատարի մե պարապմունքը փոփոխությունը նեգատելի է, տեղի ավելի լավ կվարժվին, արդեն վարժությունները ավելի ճիշտ կենեն։ Նու փոփոխությունը նեգատելի է, լավ է, առաջընթաց ունենք։ Հա, հաղթահարենքը, հետեն կամաց-կամաց սորվինգը, ֆուտբոլը իման խաղը որ մի անգամից չի ելի։ Տարիների ընթացքում հետեն ավելի զարգանասկը ունենաստի ճիշտ է տաղանդ եւ մեծ սեր։ Հլը նախդի չեն ազդե, նու եղել է օր-օր քիչ ենք բարաբե, ճիշտ նսած, եղանակը շատ ցուրտ է եղես, ենք տեղիքը մասին հիվնանդի։ Եղել է մեր գորոր թեզենք վերջացուցը քիչ ենք պարաբեսենք նախատեսածը ժամը ժամուկես, մենք պարաբել ենք կես ժամ 40 րոպե։ Շատ գովելի այն փաստը, որ մարզադաշտերն ու մարզասրահները միշտ լեփլեց ունեն երեխաներով, բացի առողջ ապրելակերպից նրանք կարողանում են դասերակվել մարզական հոգով ու ապագայում դառնալ կայուն մարդ։